Աշխարհն այսօր համակ ուշադրությամբ հետևում է Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին փորձագետների խոսքով այս ընտրարշավը աննախադեպ է մրցապայքարի ագրեսիայով, ատելությամբ, բանավեճերի սրությամբ։ Ըստ ԱՄՆ-ի թեկնածուներից և մեկը, և մյուսը ճունեն մեծ ժողովրդականություն։ Թե այս պարագայում որ թեկնածուն է հավակնում հնարավոր հաղթանակի, մեդիա կենտրոնում հրավիրված քննարկման բանախոսները այս կերպ արտահայտվեցին։ Այս պայդրությամբ թեկնածուների միջև տարբերությունը առանձնապես մեծ չէ, կա որոշակի տոկոս չկողնորոշված քաղաքացիներ, ովքեր վստահ չեն դեռևս թե ում են ընտրելու, չնայած ընդհանրապես մի քանի ժամից սկսվելու են ընտրությունները։ Սա առաջինը, ինչ վերաբերում է Դոնալդ Թրամփի հաջողությանը, ես կարծում եմ լուրջ և պրոֆեսիոնալ աշխատանք է տարվել նրա քաղաքական թեմի կողմից, և սրա արդյունքում ձևավորվել է այն իրավիճակը, որ այսօր կա։ Ես կարծում եմ, որ Հիլարի Քլինթոնի շանսերը շատ ավելի մեծ են հաղթելու այս մրցապայքարում, բայց պետք է շատ կարևորը, որպեսզի նրա կողմնակիցները գնան և ընտրեն, որովհետև եթե նրա կողմնակիցները չգնան, չընտրեն, շանսերը Թրամփի ընտրվելու շատ ավելի մեծ են լինում։ Ի տարբերություն դեմոկրատների, մեծ առումով հանրապետականներն ավելի ակտիվ են արտաքին քաղաքականության հարցում։ Ուստի Քլինթոնի պարագայում ամեն ինչ շատ ավելի կանխատեսելի ու հասկանալի է։ Ամերիկյան քաղաքականության ուղենիշները նրա հաղթանակի դեպքում ամենայն հավանականությամբ զգալի փոփոխությունների չեն ենթարկվի։ Այլ է սակայն Թրամփի պարագայում։ Ինչպես հայտնի է, հայդատի ԱՄՆ հանձնախումբը նախագահական ընտրություններին ընդառաջ հաղորդագրություն էր տարածել, որտեղ նշվում էր, որ ամեն 4 տարի մեկ հանձնախումբը ուսումնասիրում է ԱՄՆ-հայ համայնքի մտահոգությունների վերաբերյալ նախագահի թեկնածուների նախկին հայտարարություններն ու քարոզարշավում որդեգրած դիրքորոշումը, և հաշվի առնելով այդ ամենը, հայդատի ԱՄՆ հանձնախումբը որոշում է կայացրել, որ չի աջակցելու ոչ Հիլարի Քլինթոնին, ոչ էլ Դոնալդ Թրամփին։ Թե իրականում ինչպես են գնահատում հայդատի հանձնախմբի հայտարարությունը, բանախոսները հետևյալը նշեցին։ Ինչպես գիտեք, Հիլարի Քլինթոնը, երբ որ սենատոր էր, միշտ ակտիվ աջակցություն է ցուցաբերել հայկական բանաձևերին։ Սենատոր եղած ժամանակ Նյու Յորքից սենատոր էր, բավականին պրոհայկական որոշակի գործողություններ արել է, մի քանի հայտարարությունների տեքստերի տակ ստորագրել է, բայց երբ որ դարձել է պետքարտուղար, իհարկե իր խոստումը չի կատարել, և ցեղասպանություն բառը, որը մեր հայ համայնքը բերել է և դարձրել է իր արտաքին քաղաքական ամենակարևոր պահանջ Միացյալ Նահանգների նախագահից, այս խոստումը չի իրականացրել, ինչպես նաև Միացյալ Նահանգների նախագահ Օբաման։ Ինչ վերաբերում է Թրամփին, Թրամփը երբեք որևէ հայտարարություն չի արել, ոչ ցեղասպանության վերաբերյալ, ոչ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Ավելին, ես անձամբ հարցրել եմ Թրամփին, թե ինչպիսի կարծիք ունի ինքը Լեռնային Ղարաբաղի խնդրի վերաբերյալ, ինքը ասաց, որ այդ հարցին ինքը տեղյակ չէ, չգիտի, թե ինչի մասին է գրում խոսքը։ Ես կարծում եմ, այստեղ դրական սպասումներ պետք է ձևավորի մեր հայ համայնքը Միացյալ Նահանգների, և հստակ պետք է ձևակերպի, որ Միացյալ Նահանգների ղեկավարությունը պետք է իր առջև խնդիր դնի, որպեսզի ապահովի Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, և որպես առաջնահերթություն օրակարգ բերի հենց Լեռնային Ղարաբաղի ճանաչման կամ անվտանգության ապահովման խնդիրը, այլ ոչ թե ցեղասպանության ճանաչումը, որովհետև ես չեմ կարծում, որ ցեղասպանությունը Միացյալ Նահանգներում ֆեդերալ մակարդակում երբևէ ճանաչվելու է, նույնիսկ եթե Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը։ Այստեղ տեղի ունեցավ ուղղակի ազգային խայտարակություն հայկական կողմում, և հայկական լոբին որոշեց ընդհանրապես չմասնակցել, ասել գնացեք, ով ինչպես ուզում եք վարկեք, բայց չէ որ հայ համայնքը ազդվելու է այս ընտրությունների արդյունքում։ Այսինքն թեկնածուներից մեկը շատ ավելի կարող է պակաս հետաքրքիր լինել հայ համայնքին, քան մյուսը,